Շնորհակալություն, մեծարգո վարչապետ, հարցս ձեզ է ուղղված։ Օրերս դուք բացի նախկին նախագահներից, նաև քաղաքացիներին ու լրագրողներին նաև այսօր առաջարկեցիք իրենց ցույց տալ մեր վերջին շրջանի սպառազինական ձեռքբերումները, ինչպես նաև ինժեներական ու տեխնիկական նորարարությունները։ Հետաքրքիր է, ինչ արձագանք կա քաղաքացիներից, արդյոք խմբեր կան, որ արդեն դիմել են, արդյոք բոլոր քաղաքացիները կարող են հայտ ներկայացնել, եւ նաեւ մի երկրորդ հարց, ինչ կարծիք ունեք զորահանդես կազմակերպելու եւ այսպիսով բոլորին ցույց տալու մեր ձեռքբերումները։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ Տիկին Հակոբյան հարցի համար։ Եթե չեմ սխալվում, ազգային ժողովի ամբիոնից էր, ես նաև ընդդիմությանը, եթե չեմ սխալվում, առաջարկեցի, որ կարող ենք նաև շրջաց կազմակերպել, ինժեներականի մասին էր այն ժամանակ խոսքը, բայց հիմա այո, քանի որ էլի կարծում եմ, որ կարևոր է, որ մեր հանրությունը իմանա, որ այդտեղ էլ ընդդիմության պնդումները սուտ են, մենք այդպիսի առաջարկով հանդես ենք եկել եւ այո արդեն կան, այսօր առավոտ եմ հետաքրքրվել, արդեն բավականին մեծ թվով քաղաքացիներ դիմել են եւ մենք առաջիկայում կկազմակերպենք։ Բայց ես տեղյակ եմ, որ Պաշտպանության նախարարությունը, Պաշտպանության նախարարը նաեւ ընդհանրապես խորհրդանին, ազգային ժողովին է այդ առաջարկությունը արել։ Ինչ վերաբերում է զորահանդես իրականացնելուն, դրա հետ կապված կան կարծիքներ, որ դա պետք է անել, կան կարծիքներ, որ դա պետք չի անել, ամենատարբեր նկատառումներով։ Հիմա նաև Ադրբեջանում տեղի ունեցած զորահանդեսից հետո Հայաստանում էլի ակտիվացել են այդ թեմաները, բայց մենք անկեղծ ասեմ, մենք կենտրոնացած ենք խաղաղության եւ խաղաղության օրակարգի վրա, բայց նաև մյուս կողմից մենք հասկանում ենք, որ մեր հանրությունը պետք է դա նաև տեղեկատվական անվտանգության մաս է, որպեսզի չկարողանան սխալ տեղեկություններ տարածել։ Ես կարծում եմ, որ օրինակ եթե մենք անեինք, երբ չգիտեմ, ասենք օրինակ նոյեմբերին կամ դեկտեմբերին, եթե որոշում կայացնեինք, բարձր դեկտեմբերին տենց առիթ չկա, ես կարծում եմ, որ շատ տպավորիչ կլիներ եւ կարծում եմ, որ նաև մեր այցելությունների մասնակցող քաղաքացիները դրանում կհամոզվեն։ Այո, բոլոր քաղաքացիները կդիմեն, կարող են դիմել, բայց իհարկե որոշակի ստուգման գործընթաց կանցնի մեր հատուկ ծառայությունների կողմից, որպեսզի մենք այդտեղ խնդիրներ չունենանք, բայց ես գիտեմ, որ ես զգում եմ, որ այդ նման թեմա սկսում է արծարծվել, որ իսկ եթե կա ինչու եք տանում առանձին ցույց տալիս, գուցե ուղղակի հրապարակային ցույց տակ այդ ամեն ինչը, դա գիտեմ, որ կա այդպիսի թեմա, գիտեմ, որ այդ թեման գուցե եւ ակտիվանա, գիտեմ, որ ակտիվանալու են նաեւ այն անձինք, ովքեր դեմ են այդ տրամաբանությանը, բայց կնայենք, կդիտարկենք, կքննարկենք եւ որևէ որոշում կկայացնենք։ Ունեք արձագանք։ Շնորհակալ